მარո ժզբողային։ Պատկերացրեք դուք նստած եք համակարգչի առաջ, ձեր ուղեղը լի ինչ որ մտքերով, որ դուք ուզում եք կոդավորեք համակարգչի մեջ։ Կենտրոնանում եք։ Մեկ էլ անընդհាច់ ինչ որ մի բան շեղում է ձեր ուշադրությունը։ Բնականաբար շա օպտիմալ չէ։ Սա կբերի նրան, որ դու կթույլտակ սխալներ ձեր տեքստի մեջ, ձեր կոդի մեջ։ Ա թելը ձեր մտքի շատ հեշտ կարող է այսպես կտրվի։ Եթե տեղը, օրինակ որ դուք որտեղ է կոդը գրում, շատեշ կարող է կործանենք։ Եթե դուք տպել չգիտեք, դուք արդեն ունեք հենց այս խնդիրը։ Եթե դուք տպել չգիտեք, նշանակում է, որ անընդհատ ձեր աշխատությունը գնում է այն տեքստին, որ դուք ուզում եք գրեք կոմպյուտերի մեջ, դեպի կոճան մանգալու ը պրոբլեմը լուծելու։ Այսինքն դուք անընդհատ գրում եք մեկը ը ը ը ը f-ը որն է, գնում է, է մեկեյ, միրոպև, հա, այս ու նորից վերադառնում եք տեքստին։ Եմ այս ան ընդհանրում գալիս չեք։ Սա անհնար է։ Տպելը մի հմտությունն է, որը պարտադիր է մեր ոլորտում։ Տպելը նշանակում է, որ դուք կարող եք միայն էկրանն ասելով, առանց ներքև նայելով, գրեք տեքստ, ձեր ուզած տեքստը արագ եւ առանց սխալների։ Սա է նպատակը։ Որպեսզի հասնենք այս նպատակին, ես ուրեմն հղում կդնեմ մի կայքի, որը ձեզ կսովորացնի տպել ամ այդ կայքը ուրեմն կսովորածնի ո՞ր մատը օգտագործել, որ կոճակը սխմելու համար, որպեսի օպտիմալ լինի, եւ պարապոքներ կան։ Խնդրում եմ ամեն օր ամենակիչը կայジャン ծամաժրեք սովորելուն։ Տապել սովորելուն։ Աս կայք կայքի կայքը հատուկ տենց բաներ կան, դաս, դասեր կան, ամբողջովին անցեք Եվ սովորեք տպել։ Սա շատ կարևոր հմտություն է, որը ա, շատ ցեզ պետք կգա եւ ծրագրավորման ոլորտում եւ դրանից դուրս։ Ամ getitem այդքան ամենահետաքրքիր բանը չէ սովորել տպելը, բայց շա պարտադիր է եւ շատ կարևոր։ Ամ դե անցանք գործի։ Կհանդիպենք